Նոյեմբերի 30-ին Վանաձորի համայնքի ավականին հրավիրել էր արտահերտ նիստ։ Ավականու 21 անդամներից նիստին ներկային 16-ը։ Օրակարգում կար երկու հարց, որոնցից առաջինը Վանաձորի համայնքի ավականու 2011 թվականի հոկտեմբերի 28-ի, Վանաձորի համայնքի 2012 թվականի բյուջեն հաստատելու մասին, թիվ 59-ն որոշման մեջ լրացում և փոփոխություն կատարելու մասին էր։ Հարցի մասին զեկույցով հանդես եկավ Արթուր Սուքիասյանը։ Հարցը վերաբերում էր Էդուարդ Կզարթմյանի անվան երաշտական դպրոցը կահավորելուն, կառավարության միջոցներով վերանորոգված երաշտական դպրոցը պետք է նաև համապատասխան կահավորանք ունենա, որի համար ավականու որոշմամբ հատկացում կարվի քաղաքային բյուջեից։ Օրակարգային երկրորդ հարցի վերաբերյալ զեկույցով հանդես եկավ Վիկտոր Դարփինյանը, այն Վանաձորի քաղաքային համայնքի 2013 թվականի տեղական տուրքերի և վճարների դրույքաչափերը սահմանելու մասին էր։ Նախորդ ավականին որպես այս հարկատեսակի չափ սահմանել էր 30,000 դրամ։ Այս հարկատեսակը եւ շկալան 30-ից 60,000, 30-ից պակաս չի կարող լինել, 60,000-ից ավել նույնպես։ Քվեարկության 3:13 կողմ արդյունքով այդ դրույքաչափը բարձրացվեց եւ սահմանվեց 40,000 դրամ։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանն իր մեկնաբանող խոսքում նշեց, որ այսօր գնաճն ավելի բարձր է, քան հավաքագրումները։ Դրանով է պայմանավորված նոր հարկատեսակի դրույքաչափի բարձրացումը։ Օրակարգից դուրս ավականու կողմից քննարկվեցին նաեւ Վանաձորի պատվավոր քաղաքացի կոչում տալու կարգի, աղբահանության որակի, աղբի վերամշակման եւ վարձավճարների հետ կապված հարցեր։ Երկակի է, մի կողմից ուզում են ժողովրդի համար լավերնի, ժողովրդի համար բարձավճարների բանը շատ պակասելնի, մյուս կողմից էլ ուզում են քաղաքը շատ բարեկարգելնի, քաղաքում ամեն ինչ իդեալականելնի, յուրաքանչյուր իդեալական գործողություն կատարելու համար պետք է համապատասխան ծախսել։ Աղբի վերամշակման հետ կապված այսօր ընթացքի մեջ են գերմանական կազմակերպության հետ քննարկումները, իր խոսքում նշեց Սամվել Դարփինյանը։ Միգ Հռը, լուրեր։